Ժողովուրդ ջան բարի օր։ Ընթերապես այս թեմային չի անդրադառնա, եթե մի հատ աշակավ փաստ չներ արձանագրելու։ Խոսքը ռուս-ուկրաինականes իրադարձությունների մասին ուրեմ ուղակ, է։ Ուրեմն, նայեք ուղակի փաստեր եմ ասում, ոչ մի ընդհանրություն ոչ մի բան։ Ուրեմն Ուկրաինայի ժողովուրդը բնակչությունը 43.5 միլիոն բնակուսի ունեն։ Ռազմական բյուջեն տարեկան 3.5 միլիարդ դոլար ու ցովետական միության բլուզումից հետո այդ վայնի տեխնիկան, այդ գործարանները բանը ոչիման չի տարوانվել ընդ այդից պլյուս իրանք այսքան տարվա ընթացքում մի պետություն չի եղել ու մենք որ թեշտամանք ունենք այսինքն այս վերջի 8 տարին է դամբասի գրի գրի մի բանի պատմությունը դնենք մի կոմ ռուսաստանի հետ 22 տարի Ինքը ոչ մեկ է, ոչ պատերազմ ա ունեցել, ոչ լարված լարված իրավիճակ ա եղել։ Մի քումս Եվրոպանա, մի քումս Բելարուսն ու Ռուսաստանը այն ժամանակ դե ախպելություներ նույն ազգն էին, նույն բանն էին։ Ու երկու օրվա մեջ տեսակ թե Ռուսաստանը ինչ ա արել, չնայած հակասական են ու շատ ված բաներ են սпасվում, ոնց իմ ես եմ մտածում, Աստվստա սխալվեմ։ Ու եկեք համեմատենք մեզ մեր պատերազմը ու ելի մի անգամ գիտակցենք, ինչի համար էս թեման ընդհանրապես չի առնվա դառնա, եթե արի թի չնեն մի անգամ էլ բաժանալու, հը բաժանալու մեր տղերքով։ Որաբան ինչ ունենք 3 միլիոն բնակիչ մաքսիմում էլի 3 միլիոն բնակից 600.000 դոլար տարեկան վարենի բյուջե 30 տարի անընդհատ շարունակվող ծածկագիր բլոկադա 4 կոմից, լավ 3 կոմից, այնտեղ մի խոսքով հաշանում եք այնտեղ Թուրքիա Ադրբեջանը բլոկադա Վրաստանը իբուզի ոնց ուզի, Պարսկստանն էլ դե Աննուն չավելի, երբ ուզի ոցուզի։ Ու այդ քանից հետո 44 օր, ա ու պրետում մենք կրվել ենք 4 պետության դեմ։ Դա Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան, Իսրայել ու սիրական այդ նայունիկներն էլ չհաշված։ 4-ը մի քիչ, հա։ Ու 44 օր մենք կկրևենք դուը ու ես վստահ եմ, եթե այս վերջի դեպքերը ինչ որ որ բացայտվելա եթեes դեպքերը եղած չլնեին մենք մի 20-ից 44 օրը հլը կկրև կտայինք եթե մենք հավատարիմ լնեինք մենք մեր տված երթանը մենք էլիշադ երկար կկրև կտայինք բայց այս այս վիդեոյի մեջ դրա մասին չեմ ուզում խոսամ Ուղղակի եկեք մի անգամ էլ գիտակցենք, թե մենք ինչ տղերք ունենք։ Ունենք, թե մենք ինչiserumդ կօգտسرեցինք ու գիտակցենք, որ այդiserumներին մենք շատ ու շատ պատասխան պատիտանք այդiserumները իրancs իրancs կանքը, իրancs այդ հերոսական մարտը դտվելեմ, որ մենք այսով ինչ անենք, ինչով մենք հասնենք, թե ուղակի Ուղակի խոսանք, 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 խոսանք ու իրար փնովենք, պարակտվենք ու ոչ մի անի չհասնենք։ Եկեք գիտակցենք, թե մենք ինչ տղերք ունենք։ Եկեք գիտակցենք, թե մենք ինչ մեծ պարտք ունենք մեր ռուսերի վրա։ Плюс, մի բան եល ասեմ, այս ռուս-ուկրաինական այս իրավիճակը Թուրքերին էլ շատ մեծ վնաս տվեց, որովհետև Արցախյան պատերազմի ժամանակ իրancs ռեկլամարած բայրակթարը շատ մեծ փիասկո ապրեց Ուկրաինայում, որովհետև ցանկով որ ժամանակին մերոնք ասում էին, որ բայրակթարն ու բեսպիլոտնիկ իրancs ոչ մի բան չի ներկայացնում այ ինքը հзոր բան է ինքը ուժեղ բան է բայց ինքը առանց շղթայի այսինքն այդ հերմես 900-ը ին ինչեր էտ իզրայելական որկա կա, կարծեմ հերմես 900-ը հա առանց դրա առանց F16-երի մեր դեպքում դես սուերն են բես pilotes-նիկներն են ու մեկըլ այդպես մադ ուղեղ բդիլնի անօթաչու թռչող որ եթե շքթան արྩնավետը լինենց ոնց որ եղավ արցախյան պատերազմի ժամանակ թե չէ բայрақ թառնելնա տենում եք ոնց են շեմիշկինով ճպճպալով անցնում գետնեն մի ժամանակ ասում էին էլի ասում էին մենք պատերազմից հետո էլ մարդիկ բացատրում էին որ մենակ վեսպիլոտնիկով չի ոչ մոցացավ ասում էին ու 30-ներին չի համալ է կարիերա ու մապերք ուղղակի չկարացանք օգտագործենք ժամանակը չերիքեց ոչիչ տասը դառ կաղում ենք շատ ուրախ եմ որ ตุրքիան աբսոսս չես յետերում չեմ արդա այդվում էլ այն որ լավ բան եղավ ตุրքիան էլ քարկապն կավ մատ եղավ իր բայրաղթարները թո տանի իմամը չնի իլա մալիևի բեղերի տակ լավ մնացեք ժողովուրդ ջան եկեք մի անգամ էլ էլի էլ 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 գիտակցենք թե մենք ինչքան հազար տղեկենք ունացել ֆարք մեր հերոսներին ու մահ դավաճաններին լավ մնացեք ժողովուրդը Փաստացի ինչքան եល ուզում եք էմոցիոնալ մտածեք, ինչքան ուզում եք այնտեղ էմոցիաների ցերներով ինչ որ բանը ասեք, բայց փաստացի սաղ սաղ ընդհանուր պատմած մի ժամանակ միակ ստացված ու հերոսական գործը, որ արել են, արել են մեր 18-ից 20 տարեկան տղեկը, մեր ավծերների սپانերի 70-ից 80% տոքոսը, ու իր գործը շատ փայլուն կատարել արցունը, որ, իննը, է Արծուրինը։ Ու հետո մինչև վերջի օրը, մինչև նոյեմբերի 9-ը խոչապ չի եղե։ Այսինքն ինք իր գործը արել է շատ լավ։ Մնացած հարցը դա թե ինչի վրա հետակրում. է մարտիկ խորանում այդ երկրորդական, երրորդական ինձ ընդհանրապես չհետակրում։ Ինձ հետակրում է որ զովքերում խոչապ չի եղե, ինձ հետակրում է որ բնավճության մեջ խոչապ չի եղել։ Մնացած հարցում ինձ ընթերապեշտ չի տալու։ Ուրեմն դուրս է գալ այս փաստացի, որ այդ հանզա ժողովին ժարգոնով շատ լավ բարեր կա, էլի որ կարելի է օգտագործել, ուղղակի չեմ ուզում այդ ժարգոնային բարերը օգտագործեմ աշխատացնելու, ուժեղ աշխատացնելու բերը, էլի մնում է ինձ վրա հասարակ ժողովրդի վրա որտեղ հիմա մենք պետք է ստիպված հետևենք մենք պետք է բզենք մենք պետք է ճնշենք որ չէ պետք է բացահայտենք չէ պետք է լավ աշխատենք լավ չեք աշխատում